Արի, որդիս։ Քո մեկնելուց առաջ մի քիչ նստենք։ Քո գնացքին քիչ ժամանակ կա։ Այսպես է մեր կյանքը։ Երբեք չդժգոհես քո բախտից։ Մարդ պիտի դժգոհի իր խելքից։ Որդիս, մի դատիր, որ չդատվես, բայց վերլուծիր ամեն ինչը։ Միշտ տարբերիր լավը վատից։ Ապրողը դեռ չի մեռել իր ապրած կյանքում։ Ոչ էլ եղել է մեկը, որը կհաղթի իր մահին։ Ճիշտ ապրելն է հարգանք, պատիվ, հորդ նման պատվով ապրիր։ Մեզ կյանքը չի փոխում, մեզ մարդիկն են փոխում։ Մարդկանց միջից Աստված վաղուց է մեռել։ Փողն է նստել ասու գահին։ Բայց ամեն ինչը չէ, որ կարող ես փողով առնել։ Փողով կարող ես մահճակալ գնել և ոչ հանգիստ։ Փողով կարող ես մարմին գնել և ոչ սեր։ Փողով կարող ես պալատներ գնել և ոչ ընտանիք։ Փողը մութ տեղը լույս է տալիս, որդիս։ Լույսը մթացնում, արևներ խավարեցնում։ Թեև հիմարի կարծիքով փող անպիտան մի բան է, բայց լավ իմացիր։ Փող սիրողի համար այս աշխարհը հավերժական զնդան է։ Այսօր մարդիկ ավելի էժան են, քան իրենց հագուստները։ Սուտ է, որդիս։ Ասա տեսնեմ, մինչև այսօր մեռնողները ինչ են տարել մահից հետո այս աշխարհից։ Մի բան էլ կա մահից սաստիկ։ Երնեկ կյանքում մահս շուտ գար, ծերությունս շուտ չհասներ։ Կյանք է, որդիս, ամեն ինչին պատրաստ եղիր։ Լավ օրերիդ եթե տեր ես, վատ օրերը էլ ում շունն են, կգան կանցնեն, կանգ չեն առնի։ Որդիս, որքան բարի է հոգին, այնքան դժվար է ճակատագիրը։ Շատ բարիությունը հիմարություն է։ Ընկերներին ընտրում ենք մենք, իսկ հավատարիմներին թողնում ենք ժամանակին։ Իսկական ընկերը նա է, ով սեղմում է ձեռքդ և զգում է սիրտդ։ Սիրիր ընկերներիդ, բայց ոչ ամենքին։ Դժվար է հասկանալ կեղծ մարդու հոգին։ Մարդիկ չեն հիշում այն 100 լավությունը, որ արել ես, իսկ չարված մեկը մոռանալ չեն կարողանում։ Երբ դու վեր ես բարձրանում, ընկերներդ իմանում են, թե դու ով ես։ Երբ դու ընկնում ես, դու ես իմանում, թե ով են ընկերներդ։ Շրջապատիր քեզ այն մարդկանցով, ովքեր քեզ վեր կբարձրացնեն։ Կյանքը առանց այդ էլ լի է մարդկանցով, ովքեր քեզ ուզում են ներքև քաշել։ Այդպես է, որդիս։ Կյանքում ամեն ինչ կարող ես ներել, բայց ոչ ամեն ինչ է մոռացվում։ Լռությունը ամենաբարձր ճիչն է, քանի որ այն պայթեցնում է ոչ թե ականջները, այլ սիրտը։ Հիանալի է ժպտալ այն ժամանակ, երբ բոլորը սպասում են քո արցունքներին։ Մի վախեցիր թշնամիներից, վախեցիր ընկերներից։ Դավաճանում են ընկերները, ոչ թե թշնամիները։ Ուժեղ է նա, ով տառապել է, բայց չի չարացել, և հոգու խորքում խենթ հառաչել է, սակայն ժպիտով ցավը ծածկել է։ Ոչ ոք կատարյալ չէ, որդիս։ Գնահատիր նրան, ով սիրեց քեզ քո թերություններով։ Որդիս, կխնդրեմ քեզ, երբ երջանկություն կփնտրես, խնդրում եմ, այն ուրիշից չխլես։ Ավելի լավ է մենակ մնա, քան թակես այն դուռը, որտեղ քեզ չեն սպասում։ Ճիշտ խոսքերը նման է բանալի, այն ընտրելով ցանկացած հոգի կարող ես բացել, ցանկացած բերան կարող ես փակել։ Այդպես է կյանքը, որդիս, դժվար է, դժվար։ Տգեղ կին չկա, կա ավելի գեղեցիկը։ Կնոջը, ինչպես նաև կրակը, չի կարելի առանց ուշադրության թողնել։ Կամ կմարի, կամ էլ ամեն ինչ կայրի։ Ավելի լավ է խորիմաստ լռես, քան անիմաստ խոսես։ Լսիր, բալես, փողոցով անց կենաս, շունը հանկարծ քեզ կկծի։ Ոչինչ, որդիս, շուն է, իր շնությունը կանի։ Բայց եթե հանկարծ մարդն է մարդուն կծում, մարդու կծած վերքը երբեք չի բուժվում, որդիս։ Ժամանակը չի բուժում, այն սովորեցնում է ապրել ցավի հետ։ Խմիչք խմիր չափավոր, մի խմիր ամեն օր։ Խմելուց եղիր զգուշ, մի եղիր խելքիցդ ապուշ։ Այս է խոսքերս քեզ քնքուշ։ Նախքան խոսելը լսիր, որդիս, նախքան գրելը մտածիր, նախքան ծախսելը աշխատիր, նախքան աղոթելը ներիր, նախքան ցավ պատճառելը զգա, նախքան ատելը սիրիր, նախքան մեռնելը ապրիր։ Եվ հիմա կվերջացնեմ մեր հայկական ավանդական խոսքերով։ Ուր էլ գնաս, ուր էլ լինես, այս լուսնի տակ ուր էլ ապրես, թե ինձ էլ անգամ մտքիցդ հանես, հայրենը չմոռանաս։ Գնա բալես, կանաս ճանապարհ, Աստված քեզ հետ։